Լինում է չի լինում միմիջին վիճակագրական հայելինում։ Այս մարդը աշխարի գրեթե բոլոր նորմալ մարդկանց նման սիրում էր այն ամենը, ինչ թանկ էր իր համար։ Ծնողներին, կնոջը, երեխաներին, երբեմն աշխատանքը։ Սիրում էր նաև այն երկիրը, որի զավակն էր ինքը։ Բայց եթե մնացած սերերի հարցում մասնագիտացումներ չկային և յուրաքանչյուրն ինքն էր որոշում, թե ինչպես ու ինչքան սիրի, հայրենիքի պարագան մի փոքր այլ էր։ Համարվում էր, որ հայրենասիրությունը մի բան է, որը պետք է ուսուցանվի։ Ջան, չտխրես, շատ չմտածես, գրիվ են գնում ապես ես։ Մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում չգիտես ինչու մարդիկ երևի կասկածում էին, որ իրենց երկիրը սիրելու երկիր է։ Այդ պատճառով ձգտում էին շատ վաղ տարիքից հայրենասիրություն ուսուցանել ապագա քաղաքացիներին։ Դրա արդյունքը լինում էր այն, որ դեռևս մանկապարտեզային տարիքից երեխաներն այնպիսի տեքստեր էին ասում և այնպիսի երգեր երգում, որ մեղմ ասած չէր կարող բնական լինել։ Մեր հերոսի հայրենիքում տարբեր մոգական բառերի կողքին օգտագործվում էր նաև հայրենասեր բառը։ Ճիշտ է, ոչ ոք չէր կարողանում ստույգ ասել, թե ինչպես է պետք չափել հայրենասիրության աստիճանը, եթե իհարկե ում մասին որ խոսում էին, մեռած չէր, բայց հաճախ էր օգտագործվում շատ հայրենասեր բառակապակցությունը, որպես լավ հատկանիշ։ Մեր հերոսի համար մի քիչ տարօրինակ էր, որ չէր օգտագործվում պակաս կամ քիչ հայրենասեր բառակապակցությունը։ Փոխարենը, օրինակ, կար սոցիալիստական անցյալից մնացած մի կարծիք, ըստ որի հարուստները հայրենասեր չեն կարող լինել, իսկական հայրենասերները աղքատներն են։ Ես կարծում եմ, որ այդ նախագիծ չի աշխատի, որտեվ օլիգարխները այդքան ազգասիրություն և կամք չեն ունենա, և հավաքողները այդքան արդար չեն լինի։ Հայրենասիրության մասին քննարկումներն այնքան էին խորացել, բայց միևնույն ժամանակ այնքան ծանծաղ էին, որ հայտնվում էին մարդիկ, որոնք հայրենասիրությունը հակադրում էին մարդասիրությանը, թեև ակնհայտ էր, որ չէր կարող նման հակադրություն լինել։ Անհնար է, չի կարող մարդը լինել մարդասեր ու հանցագործություն գործել մարդու դեմ։ Չի կարող մարդն ասել, ես մարդասեր եմ ու հանուն ինչ-որ բանի մարդու դեմ հանցագործություն գործել։ Դրա համար հնարած այդ կեղծ հասկացությունը, հայրենասիրությունը, որպեսզի մարդու դեմ անպատիժ հանցագործություն կատարվի։ Զավեշտալին այն էր, որ մեր հերոսի հայրենիքում ձևավորվել էր մի հատուկ խավ, որի մասնագիտությունը կարծես թե հայրենիքը սիրելն էր։ Ճիշտ է, այդ երկրի բուհերն ու ուսումնական այլ հաստատությունները նման մասնագիտացումներ դեռ չունեին, բայց պարզ էր, որ ունենալու դեպքում մեծ պահանջարկ կլիներ։ Փոխարենը բոլորը հիշում էին այն մարդկանց, որոնք կյանքով էին ապացուցել իրենց հայրենասիրությունը։ Երբ մտերիմ մասին մենք խոսում ենք այդ ամբողջության մասին, հայրենասիրություն, որը ապահովելու է հայ մարդու ինքնորոշումը և կենսակոզնեությունը, ստեղծագործ կենսակոզնեությունը իր պատմական, պաբենական օրերի վրա։ Ժամանակի հետ մեր հերոսի հայրենիքում ի հայտ եկան հայրենասիրության տարբեր աստիճաններ, ավելի ճիշտ երկու աստիճան՝ սովորական միջին հայրենասիրություն և գերադրական աստիճանով հայրենասիրություն, որը անվանվեց որպես ռազմահայրենասիրություն։ Հանուն արդարության պետք է նշել, որ նույնիսկ ամենից պատրաստված հայրենասերները չէին կարողանում ստույգ սահմանել նոր եզրույթը, որովհետև հիմնական հարցը մնում էր անպատասխան՝ դա ռազմասիրությունն ու հայրենասիրությունն էր միասին վերցված, ռազմասիրությունն էր հայրենասիրության տակ թաքցրած, թե ինչ-որ հատուկ սեր էր ռազմապես սիրել հայրենիքը։ Ես համոզված եմ, որ այդ պրոֆեսիոնալ հայրենասերների ճնշող մեծամասնությունը հայկական գրականություն ուղղակի չի կարդացել կյանքում, և նրանց հոգևոր սնունդը ինչ-որ, ասենք, ռուսական կայքերից քաշած մի երկու հոդված են, իբր շատ խիստ խելոք տոնով գրած ինչ-որ ազգային անվտանգության մասին։ Եվ վերջապես, մեր հերոսի հայրենիքում կային քիչ թվով մարդիկ, որոնք պնդում էին, թե չի կարող առանց գիտելիքի լինել հայրենասիրություն, այսինքն սկզբունքորեն բացառվում էր, որ թերի գիտելիքներով մեկը սիրի իր երկիրը։ Ինչից է կառուցվում հայրենասիրությունը? Իմացությունից։ Դու պիտի իմանաս Պարուսեվակ, դու պիտի իմանաս Կոմիտաս, դու պիտի իմանաս Նարեկացի, դու պիտի սիրես Նարեկացուն և Նարեկացու միջոցով դառնաս ազգասեր։ Ում ինչ մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում ճոռոմ խոսքերով պատմում էին հայրենասիրության մասին, հայրենակիցների մի մասը փորձում էր հեռանալ երկրից, որպեսզի այլ ավելի ապահով ու տաք երկրներից շարունակի հայրենասիրության դասեր տալը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։